Շատ կարևոր նախագիծ ենք քննարկում բարձրագույն կրթության մասին օրենքը եւ կարծում եմ, որ այս դահլիճում չկա որևէ մեկը, որը որ կասի, որ մենք չենք ուզում գնալ բարձրագույն կրթության որակի փոփոխության եւ մրցունակ կրթական համակարգ ունենալու։ Եվ այս առումով օրինագիծը, օրինագծերի փաթեթը բնականաբար պարունակում է բավականին լավ դրույթներ եւ ամենևին չենք խոսում այդ ամենը ստվերելու մասին։ Խոսում եմ ես այն մասին, որ այսօրվա իշխանությունը իր ընդդիմադիր եղած տարիների քայլերից եւ հայտարարություններից շեղվել է։ Դուք հայտարարում եք, որ կուսակցությունները, բդեշխները իշխում են բուհերը։ Հիմա դուք բդեշխի կարգավիճակ եք տալիս այն լիազոր մարմինին եւ ամենը դրել եք պետություն, ասում եք պետությունը պիտի միջամտի։ Բայց նախկինում էլ էին իր ուզում պետությունը միջամտել, դուք ասում եք կուսակցությունն է միջամտում։ Միա պետքա կողնորոշվեն կուսակցություն թե պետություն։ Իսկ պետությունն ասվածը կառավարություն է, որը գալիս է ժամանակավոր եւ ունի կոնկրետ քաղաքական նպատակ։ Իսկ եթե քաղաքական մարմինը խառնվում է բուհի գործերին, դա դառնում է, որ քաղաքականությունը մտնում է բուհ եւ բուհը քաղաքականացվում է։ Ինչ վերնագիր ուզում եք դրեք, սա փաստ է եւ սա պետք է նկատի ունենալ։ Եվ ինչ են ասում ռեկտորները, ասում են պետք է նշանակեք, փառք Աստծո, թող ասեն, իրենք գիտեն, բայց ես կարդացի ռեկտորների հավաքական կարծիք։ Իրենք ստորագրել են, պետական բուհերի ռեկտորները ստորագրել են այդ կարծիքը, եւ եթե մարդիկ կան ստորագրությունից հրաժարվել են, թող ասեն հասկանան ով է հրաժարվել եւ ինչի դրդմամբ կամ ինչից վախենալով են հրաժարվել ռեկտորները իրենց ստորագրությունից։ Ես կարդացի ընդամենը բարձրաձայնված խնդիր, որը առաջացել է կոնկրետ նախագծի մասով։ Մնացած մասով ես իմ առարկությունները եւ առաջարկությունները ներկայացրել եմ, որոնցից մի մասը ընդունել եք, եւ իմ առաջարկությունները գիտեք, որ ամբողջապես չեր վերաբերվում բացառապես ռեկտորների ընտրության կամ խորհրդի ձևավորման պարիցետին։ Ես բազմաթիվ այլ առաջարկներ եմ արել, ուղղակի իմ անհամաձայնությունը սկզբունքային անհամաձայնությունը, որովհետև ես ի տարբերություն ձեզ սիրելիներս շարունակում եմ մնալ այն դիրքորոշմանը, ինչով որ մտել եմ պարլամենտ։ Մերսի։